Թեհմինե Բուրնուսուզյանն է, դարձել եմ Ինեկոբանկի զեղծարարության զոհ։ Չեմ ուզում կրկնվեմ պատմությունը, բայց մոտավորապես էսպես ա եղել, զանգահարել են և ներկայացրել են բանկի աշխատող և բոլոր բանկային կարգ ու կանոնը պահպանվել է, այսինքն այնտեղ միացել է զանգ, որ ձեր հեռախոսազանգը լսվում է, այսինքն անհնար էր այստեղ տարբերակել, և ներկայանում են բանկի աշխատակից և ասում, որ 600 հազարի հայտ է ներկայացվել, արդյոք դա ես եմ, թե ոչ, ես ասել եմ, ոչ, ես չեմ, խնդրում եմ, չեղարկեք, և այդ պրոցեսը ինձ ասել են չեղարկում են, բայց վարկի հաստատում ա գնացել, այստեղ ես միանշանակ ասում եմ, որ բանկի բաց թողումն է, որովհետև երբ որ գալիս է, երբ որ ինձ զեղծարարը ասում է, հենց հիմա ձեզ ուղարկում ենք այն հեռախոսի մոդելը, որից մուտք են գործել, և այդ պահին ինձ ուղարկում են, և հաջորդ վայրկյանին ինձ ասում են, որ հիմա չեղարկման համար ուղարկում են կոդեր, որը ես իրենց պետք է տամ, բայց դա գալիս է անգլերեն լեզվով, իսկ ես ապրում եմ Հայաստանում և պետք է միայն ու միայն հայերեն լեզվով ինձ ծանուցվի, այսինքն այստեղ ստացվում է, որ ոչ պատշաճ ծանուցում է կատարվել, այսինքն ես եմ անգլերեն չգիտեմ ու իսկապես չգիտեմ, ես անցել եմ այլ լեզու և պարտավոր չեմ իմանալ անգլերեն, իսկ ինձ ծանուցումը գալիս է անգլերեն լեզվով, որ նու այս կոդերը չտաք, բայց այնտեղ չի գրված այդ կոդը վարկի հաստատման կոդ է, թե վարկի չեղարկման կոդ է, իսկ եթե հայերեն լեզվով գար և ինձ զեղծարարի հետ զրույցի ժամանակ, երբ որ ինքը ինձ ասեց չեղարկում ենք ձեր վարկը, այդ կոդն է, և հայերեն լեզվով գրված լիներ, որ սա վարկի հաստատման կոդն է, ես հաստատ անմիջապես Որտեղից։ Հենց այդ լեզվի հետ կապված, եթե դուք Չէ, բայց լեզուն հենց Ինեկոբանկն է ուղարկում, անգլերեն լեզվով, ոչինչ։ Անգլերեն լեզվով է ուղարկում Ինեկոբանկը։ Այո, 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 հիմա էլ ես, այո, ես հիմա էլ կարող եմ բացել և Ինեկոբանկը բացի անգլերեն լեզվի ուղարկելուց, ուղարկում է հղումներ, վերջերս է ուղարկել հղում, որով ես պիտի անցնեմ։ Ինեկոբանկը ձեզ հայերեն ծանուցում Հայերեն ծանուցում ուղարկում է ուշադրություն ձեր այլ հեռախոսի մոդելից մուտք են գործել ձեր մոբայլ, որը ինձ այդ պահին ինձ ասում է զեղծարար ուղարկում եմ ու և ուղարկում է։ Բայց հաջորդ քայլը, երբ որ ինքը արդեն սկսում է այն կոդերը գալ, որ պիտի հաստատի վարկը, այդ կոդերը այնտեղ լրիվ գալիս է անգլերեն լեզվով, ոչ թե անգլերեն, հայերեն մտքով, չէ, թարգմանություն, նու լատիներեն, հայերենով։ Եվ այս վերջերս էլ իրենք ինչքան էլ ասում են լինքերը մի անցեք, բայց այս վերջերս ինձ եկել է Ինեկոբանկից հղում, ես ոչ անցել եմ, ոչ գնացել եմ, ասում սա ինչ կայքով եք դուք ուղարկել, այսինքն ամեն անգամ տարբեր կայքերով ուղարկում եք, ես ինչ գրագիտություն պիտի ունենամ, քաղաքացին Հայաստանի ինչ կարգի գրագիտություն պիտի ունենա, որ տարբերի, սա ձեր հղումն է, ի վերջո, թե զեղծարարի ուղարկած։ Այսինքն իրենք ամեն ինչ անում են, որ քաղաքացուն գցեն անել անելի և այ սողանցքներ են թողում, ինչպես ասեց պարոն Կարագոզյանը, բազմիցս անգամ է ասել, իրենք տարբեր սողանցքներ են թողնում, որ հետո կարողանան քաղաքացուն մեղադրել։ Միտում։